Paredzēs, tu gdi tu meg ulis futbolē. Ես Ռոբի Ռաուլն եմ այսօր ուրիշ ֆուտբոլի եթերում մենք խոսենք իհարկե ֆուտբոլի մասին։ Այսօրվա համար ես առանձնացրեմ 3 թեմա, որպեսզի միասին քննարկենք, եւ այդ թեմաները են. Առաջինը՝ Զինեդին Զիդանի վերադարձը Ռեալ Մադրիդ։ Երկրորդը՝ մեր հավաքականի հայտացուցակը Բոսնիայի եւ Ֆինլանդիայի խաղերի համար։ Եվ երրորդը՝ Եվրոպայի եւ Չեմպիոնների լիգայի վիճակահանությունը եւ զույգերը։ Իսկ դուք մի մոռացեք դնել լայք այս վիդեոին, բաժանորդագրվել ուրիշ ֆուտբոլի YouTube-ան ալիքին, միացնել զանգակը եւ ինչու՞ չէ, իսվել այս վիդեոյով ձեր ընկերների հետ։50 միլիոն դրամ Սուպեր Տոտոյի նոր եթերաշրջանում արդեն մեկնարկել է երկրորդ խաղարկությունը։ Խաղադրույքների հնգապատկումներ, հսկա դրամական մրցանակներ եւ աճող ջեքփոթ։ Կատարիր խաղադրույքներ իրադարձությունների ելքերի վրա եւ չշահելու դեպքում քո տոմսերի կից թվերով մասնակցիր սուպեր խաղարկությանը։ totogaming.am Դե ինչ, սկսենք ամենացավոտ թեմայից մեր համար։ Հայաստանի հավաքականը ներառել 27 ֆուտբոլիստներ, որոնցից 5-ը դարպասապահ։ Բոլորի կարծում եմ պարզ է, որ 5 դարպասապահները միասին չեն լինել թիմի մեկնարկային կազմում, անգամ պաեստայիններին ստանին։ Նրանցից լինելու է 2-ը պաեստայիններին ստանին և 1-ը դարպասում, լավագույն դեպքում։ Բայց այդ դարպասապաններից և ոչ մեկ գոլ խփող ֆուտբոլիստ չէ։ Ինչու՞ չերամիլել հավաքական այնպիսի ֆուտբոլիստների, որոնք ավելի հարցակողական ոչ ֆուտբոլիստներ են և փորձարկել նրանց ուսումնամարզական հավաքի ընթացքում, այլ ոչ թե իրավել 5 դարպասապանները, որոնցից ամենակիչ 3-ը ներկապային պահեստային խաղացողներ նույնիսկ իրենց ակումբներում։ Բայց 5 դարպասապանների փոխային չհրավիրվեցին նոր հարցակողներ, հրավիրվեց Զուրամ Մովսիսյանը, որը արդեն մի քանի ամիս է չունի ակումբ, և առանց ակումբ Յուրա Մովսիսյանը պետք է օգնի մեր հավաքականին հաղթանակ տանել 2 խաղերում։ Բոսնիայի հավաքականի գլխավոր մարզիչը ճիշտ էր, ես սխալվեցի։ Իհարկե Յուրա Մովսիսյանը իր ներկայությամբ շատ մեծ հոգեպես ուժ է հաղորդում մեր ֆուտբոլիստներին, թիմին և երկրպագուներին։ Բայց բացի դրանից չմոռանանք, որ ֆուտբոլիստը նաև պետք է ունենա մարզավիճակ և խաղա ֆուտբոլ, որպեսզի կարողանա զգա գնդակը, զգա դաշտը, զգա գնդակը, ուդարը, գոլը, զգա։ Հուսանք այս դեպքում Յուրա Մովսիսյանի հավաքական հրավերվելը կլինի արդարացված և Յուրան ուրախացնի մեզ կրկին գոլերով և հաղթանակներով, ուրախացնեն նաև մնացած բոլոր ֆուտբոլիստները, ովքեր հրավերվել են հավաքական հիասթափություններ, հուսով եմ այս անգամ չեն լինի, քանի որ արդեն հոգնել ենք դերի հիասթափելուց, դե ինչքան կարելի է։ Իսկ դուք մեկնաբանությունների հարվածում գրեք, թե ում կցանկանայիք տեսնել հավաքականի կազմում, և իհարկե գրեք, արդյոք արդարացված եք համարում Յուրա Մովսիսյանի հրավերը ազգային հավաքական, թե ոչ։ Դե իսկ ես մեր տղաներին Բոսնիա Հերցեգովինա և Ֆինլանդիայի հավաքականի հետ խաղալու մաղթում եմ հաղթանակ։ Մի պահ հանգիստ թողեք մեր հավաքականին և տեղափոխվենք հեռավոր Իսպանիա։ Ուզում եմ նաթ Զիդանի հերոսական ոգին զգամ, էլի ուզում եմ նաթ հաղթական շունչ, էլի ինչ կլինի, թող նա Զիդանը սենց գա անցնի, նա զգամ էլի այդ հաղթական ոգին։ Ինչպես ասում են, արա ուրիշ հերոսի անուն չգիտեք, այդ էիք ուզում, Զինեդին Զիդանը վերադարձավ Մադրիդի Ռեալ։ Քանի ամիս անցավ, 9 ամիս, 11 Մադրիդ, Մադրիդ, ալա Մադրիդ, ինադամաս, ինադամաս, ալա Մադրիդ։ Ռեալի երկրպագուները այնքան էին ուրախացել Զիդանի վերադարձից, որ կարծես մի պահ կտրվել էին իրականությունից, չէին տիրապետում իրավիճակին, մոռացել էին, որ ձախողվել է ամբողջ առաջնությունը, արդեն չկա Չեմպիոնների լիգա, չկա Իսպանիայի գավաթ, Լա Լիգայում ամեն ինչ կորած է, բայց բոլորը երջանիկ էին։
բոլորը այնքան ուրախ էին, որ մի պահ անգամ մոռացել էին, որ չգիտեմ, պրոբլեմներ կան, կա առօրյական ու կա ընդհանրապես իրականություն։ Բոլորը մոռացան ծախսված մրցաշրջանը եւ ողջունում էին Զինեդին Զիդանին։ Նոր հույս էր արթնացել նրանց մեջ։ Բայց Յամանն հայեց Զիդանը, հա։ Հեռանալով Մադրիդի Ռեալից հենց այն պահին եւ արդեն ինչ որ հնարավոր էր նվաճել, նվաճված էր Զինեդին Զիդանը, ասաց ցտեսություն մնաք բարով, ձեզ փնտրեք նոր մարզիչ եւ նոր մոտիվացիա։ Ռեալի ֆուտբոլիստները չգտան նոր մոտիվացիա եւ արդյունքում վերադարձավ Զիդանը։ Զիդանը վերադարձավ այն ժամանակ եւ արդեն ոչինչ հնարավոր չէ նվաճել։ Շատ Յաման նայել եմ ասում է տղեն, հա։ Խեր Սոլարին հնգամ գծի տակ, Լոպետեգի հեռանալուց հետո Սոլարին եկավ եւ փորձեց գտնել այդ մոտիվացիոն ուժը Ռեալի ֆուտբոլիստների համար, բայց չստացվեց եւ Սոլարի վրա նույնպես խաչքաշեցին եւ Ալո Զիդան, Պերեսնա, ապեր արի էլ չեմ կարող, չեմ իման, ինչ կմի արի, արի մի բանար էլ է ապեր։ Իսկ Զիդանը ասեց, դե ոնց չէ էլի, իմ հարազատ տունն է, ես ինչպես վեր կենամ գնամ, ախր ես ինչպես թողնեմ ու հեռանամ։ Վերադարձավ Զիդանը եւ ասաց, մենք կկերտենք նոր հաղթանակներ։ Եվ երբ որ արդեն Ռեալի երկրպագունը ոչինչ բան չի սպասում, Զիդանն ունի մի 12 13 խաղ, որպեսզի կարողանա ավարտել մրցաշրջանը, տեսնել թե ում է պահում թիմում իսկում հանում ու անում, եւ կարողանա նոր թիմ կազմավորել, որպեսզի գալիք մրցաշրջանում արդեն պայքարի բոլոր ֆրոնտներով եւ փորձի իրանալ կրկին Չեմպիոնների լիգային առաջնությանը եւ Իսպանիայի գավաթին։ Ուսանք Զիդանին այդ գործում կոգնի Ֆլորենտինո Պերեսը իր գումարներով, որպեսզի նոր խաղացողներ կարողանան ձեռք բերել, թե չէ գալիք մրցաշրջանում Ռեալին կրկին բարձ ժամանակներին սպասվելու։ Արդեն խոսում են, որ թիմից կհեռանան մի քանի ֆուտբոլիստներ, բայց արդեն չեն խոսում, որ թիմից կարող է հեռանալ Իսկոն կամ Մարսելոն։ Փոխարեն ասում են, որ Զիդանը պատրաստում է գնել Մբապեին, Ազարին, Էրիկսոնին եւ եւս մի քանի աստղային ձեռբերում կարող է կատարել։ Բայց ստացվեց այնպես, որ Զիդանի առաջին ձեռբերումը եղավ Պորտուգալիայի Պորտոյի պաշտպան Միլիտաո, որը երիտասարդ եւ շատ խոստումնալից պաշտպան է։ Adios Vallejo, Arevoar Varan, ամառային տրանսֆերային պատուհանը Մադրիդում թեժ է ելնելու, իսկ Զիդանին վերադարձից երևի ամենաշատ ուրախացան հենց Մարսելոն եւ Իսկոն։ Եվ իհարկե չմոռանանք Կեյլոր Նավասի մասին, ով վերջապես գտավ իր տեղը նորից դարպասներում։ Դե ինչ, Զիդանին էլ մի փոքր հանգիստ թողնենք, իսկ մինչ այդ դուք մեկնաբանություններում գրեք, թե ում կցանկանաք գալիք տրանսֆերային պատուհանի ընթացքում տեսնել Մադրիդի Ռեալի կազմում։ The Champions! Champions League-ի 1/8 եզրափակիչ փուլն ավարտվեց եւ արդեն հայտնի են 1/8 եզրափակիչի զույգերը, հայտնի են նաեւ թե որ թիմերը միմյանց հետ հնարավորություն ունեցան կիսա եզրափակիչում եւ տեսականորեն արդեն գիտենք թե ովքեր կարող են հայտնվել եզրափակիչում եւ ինչպիսի դիմակայություններ կարող են լինել։ Իհարկե, առանց Ռեալի, բայց դե այնուամենայնիվ Չեմպիոնների լիգան մտնում է Չեմպիոնների լիգա եւ այդ 8 թիմերը կփորձեն պայքարել ամենահայտնի լոշտակ գավաթի համար։ Տոտենհեմ եւ Մանչեսթեր Սիթի զույգի հաղթողը կհանդիպի Յուվե Այաքս զույգի հաղթողի հետ։ Այսօր արդեն խոսում են այն մասին, որ հնարավոր է Կրիշտիանո Ռոնալդոն բաց թողի Այաքսի հետ գոնե մեկ հանդիպումը իր հայտնի ժեստի պատճառով Ատլետիկո հետ խաղից հետո։ Դե իսկ մյուս, այսպես ասած, կողմում կհանդիպեն Մանչեսթեր Յունայթեդը եւ Բարսելոնան, այստեղ Օլե Գունար Սոլշարը կվերադառնա Նոու Կամպ, որտեղ նա կարողացավ հաղթանակ պարգևել Մանչեսթեր Յունայթեդին Չեմպիոնների լիգայի եզրափակիչում։ Դե իսկ այդ թիմերի մրցակիցը կարող է լինել կամ Լիվերպուլը կամ Պորտոն, որոնք կհանդիպեն միասին միմյանց հետ եւ կփորձեն բարձել կիսա եզրափակիչի եւս մեկ մասնակցի։ Տեսնում եմ, որ անգլիական թիմերը վերջապես կարողանում են իրենց ուժը ցույց տալ Եվրոպայում եւ Չեմպիոնների լիգայի խաղացում 4 անգլիական թիմ դեռ պայքարում է գավաթի համար։ Իսկ զույգերից մեկը անգամ մաքուր անգլիական դիմակայություն է։ Չմոռանաք նաև մեկնաբանություններում գրել, թե ով է ձեր Չեմպիոնների լիգայի ֆավորիտը այս մրցաշրջանում մնացած 8 թիմերից։ Չմոռանանք նաև Եվրոպա լիգայի մասին, քանի որ այնտեղ դեռևս հանդես է գալիս Արսենալը անհավանական կամբեքներով եւ իհարկե Հենրիխ Մխիթարյանը։ Արսենալի մրցակից այս անգամ Նապոլին է, դե ինչ, Արսենալը եւս մեկ անգամ հնարավորությունի ձախողել առաջին հանդիպումը եւ ֆանտաստիկ կամբեք անել երկրորդ խաղում։ Հուսանք Հենրիխ Մխիթարյանը կխաղա այդ խաղում եւ կխաղա արդյունավետ, կդառնա գոլերի եւ գոլային փոխանցումների հրավառության հեղինակ։ Մյուս 3 զույգերն են Վիլյարեալ Վալենսիա, Benfica, Eintracht, Slavia Praha, Chelsea.
Այստեղ եւս տեսնում ենք, որ դեռևս երկու անգլիական թիմ պայքարում է եւ ռեալ շանսեր ունեն, որպեսզի կարողանան դիանալ Եվրոպա լիգայի գավաթին։ Հուսանք, որ Հենրիխ Մխիթարյանի Արսենալը կհասնի մինչեւ եզրափակիչ եւ կարողանա Բաքվում հաղթել իր մրցակցին, իսկ Հենրիխը կրկին անգամ կբարձրացնի հայոց երկրագույնը եւ Եվրոպա լիգայի գավաթը։ Դե ինչ այսօրվա ուրիշ ֆուտբոլն այսքանն է, բաժանորդակրվեք ուրիշ ֆուտբոլի YouTube-յան ալիքին, դրեք լայք, միացրեք զանգակը, որպեսզի բաց չթողնեք վիդեոները եւ իհարկե հետեւեք մեր մյուս էջերին սոցիալական ցանցերում, ուրիշ ֆուտբոլին YouTube-ում, Telegram-ում, Instagram-ում եւ իհարկե Facebook-ում։ Ձեր հետ Ռոբերտ Ռաուներ, կհանդիպենք հաջորդ վլոգի ժամանակ։